Նախքան 7-ին անցնելը, կխնդրեմ լայքել եւ բաժանորդագրվել մեր ալիքին։ Ալիևը երկու գրակի արանքում է հայտնվել, եւ այդ պատճառով Ռուսաստանն առաջարկել է տարբերակ, որը ռուս քաղաքագետի կարևոր անդրադարձը Ալիևի հաղթանակին։ Ռուսական Վրիեմը պակաժյոթ հաղորդման ընթացքում ռուս քաղաքագետ Վլադիմիր Կորնիլովն անդրադառնալով Ալիևի հաղթանակին ասել է. Թուրքիան Էրդողանը ուզում է մշտական ռազմակայան այս տարածաշրջանում։ Վլադիմիր Պուտինը վերջերս ասել է, թե Ադրբեջանը եւ Թուրքիան իրավունք ունեն պայմանավորվել միմյանց հետ ամեն ինչի շուրջ։ Եվ Ռուսաստանի Դաշնությունը իրավունք ունի համապատասխանաբար արտահայտել իր կարծիքը մշտական ռազմական կառույցի ստեղծման վերաբերյալ։ Ինչ է ուզում Ռուսաստանը։ Նա ըստ էության հասկանում է, որ Ադրբեջանի համար շատ կարևոր է Թուրքիայի հետ չկռվել։ Իսկ մենք հասկանում ենք, որ եւ ստորագրվել այդ համաձայնագիրը, որը փառք Աստծո խաղաղություն հաստատեց այս տարածաշրջանում Թուրքիան իր տարակուսանքներ արտահայտել։ Մենք տեսել ենք Թուրքիայի անհարմար արձագանքը, ու Ադրբեջանի համար շատ կարևոր է չպայքարել եւ Ռուսաստանի և Թուրքիայի հետ։ Այդ առումով Ալիևը երկու գրակի արանքում հայտնվեց, և այդ պատճառով Ռուսաստանն առաջարկել է տարբերակ, դե որը նման է ուկրաինական հակամարտության հետ։ Հիշում ենք, որ ստեղծվել էր ԵԿԿ-ի նման կառույց։ Այսինքն, ըստ էության, Ռուսաստանի Դաշնությունը Թուրքիային հետևյալ մեխանիզմն է առաջարկել. «Մենք մշտապես այնտեղ չենք գտնվում։ Մեր սպաները համատեղ կարող են դուրս գալ ինչ-որ շփման գոտի, ինչ-որ տեղ ինչ-որ բան վերահսկել թուրքական անօթաչու թրչող սարքերի օգնությամբ, կամ ինչ ասես, սակայն ոչինչպես մշտական ռազմական ենթակառուցվածք»։ Ես որքանով հասկացա, մոտ ժամանակներս դա լուրջ տարընթացում կլինի Թուրքիայի և Ռուսաստանի դիրքորոշման միջև, ինչպես դա կա և Սիրիական, և Իդլիբի հարցում։